Փառք Տիրոջը, շնորհակալ ենք իր սիրո ողորմության եւ այսօր որ պահե ու բերել է իր ներկայության մեջ իր խոսքը լսելու, հաղորդ դառնալու քույր եղբայրներ ջան, շնորհակալ ենք Աստծուց, մեր սրտերը պատրաստենք, այսօր մեր մեջ հյուրեր եղբայրներ ունենք, եղբայրները ես մտածում եմ, որ իրանք հյուր չեն, Քրիստոսով եղբայրը, քույրը իր հոր տան մեջ հույր չէ, մեր եղբայրներն են Դիլիջանից Ասուն եղբայրը, Մարտունից մեր Մելիք եղբայրը, մյուս եղբայրները, Տերը օրհնե, որ այսօրվա խոսքը, որ իրանից պատրաստված է քույր եղբայրներ ջան, մեր սրտերն էլ պատրաստ է Աստված, մեր ականջը խոնարհացնենք, իրանից լսենք այն պատգամը, որի համար այսօր Աստված բերել է իր ներկայության մեջ, ու ես հավատում եմ, որ Աստված խոսք ունի պատրաստված։ Ինչու համար այսպես եմ ասում, որ մենք գալիս ենք մեր սիրտը, միտքը, ինչ էլ որ լինի մեր սրտի ու մտքի մեջ, Աստված քո սրտի, քո մտածմունքի համեմատ այսօր խոսք ունի պատրաստված, քույր եղբայրներ ջան։ Ու այդ խոսքը լսելի կդառնա, երբ որ ես հավատքով եմ մոտենում, պատրաստում եմ իմ ականջը, իմ սիրտը, եւ Տերը օգնե իրոք ամեն ծանրություն թողնանք, միտեղ եմ ուզում ավետարանս կարդալ, որից հետո հայր մեր աղոթքով կգանք Տիրոջ առաջ։ Եփեսացիս 2-րդ գլուխ առաջի համարից եմ կարդում. Եվ դուք, որ մեռած եք հանցանքներում եւ մեղքերում, որոնցում մի ժամանակ գնում եք այս աշխարհի սովորության պես, օդի իշխանության իշխանի պես, այն հոգու պես, որ հիմա ներգործում է ապստամբության որդիների մեջ, որոնց մեջ մենք ամենքս էլ մի ժամանակ ման ենք գալիս մեր մարմնի ցանկություններում է, մարմնի եւ մտքի կամքը կատարելով, եւ բնության բարգության որդիկ ենք, ինչպես ուրիշներն էլ, բայց Աստված, որ մեծ է ողորմությամբ իր շատ սիրո համար, որ սիրեց մեզ, երբ որ մեռած ենք հանցանքներում, մեզ կենդանի արավ Քրիստոսի հետ, շնորհքով եք փրկված, նրա հետ մեզ հայրոց եւ նրա հետ երկնավորներում նստեցրեց Քրիստոս Հիսուսումը, որ նոր եկող դարերում հավիտյան ցույց տա իր շնորհքի գերազանց մեծությունը Քրիստոս Հիսուսի մեծ վրա ցույց տրված քաղցրությունով, որովհետև շնորհքով եք փրկված հավատքի ձեռքով, եւ սա ոչ թե ձեզանից է, այլ Աստծո պարգևն է, ոչ թե գործերից, որ մեկը չպարծենա, վասնզի նրան ստեղծվածն են Քրիստոս Հիսուսով հաստատված բարի գործերի համար, որոնց համար Աստված առաջուց պատրաստեց մեզ, որ նրանցում վարվինք։ Քույր եղբայրներ, մենք մեղքերի հանցանքների մեջ մեռած ենք եղել, այսօր հավատքի ձեռքով, շնորհքով փրկություն է եղել։ Եվ Աստված բերել է այստեղ, բերել է իր խոսքի մեջ, իր ներկայության մեջ, եւ մենք էլ քույր եղբայրներ ջան, մեզ բոլոր ծանրությունները թողնանք, այդպես Եբրայեցիս թղթի մեջ գրված է, մեզ ջուրախ պաշարող մեղքը, բոլոր ծանրությունը թողնանք, մեր սիրտը պատրաստենք, այսօր Աստվածանից պատգամ կա, կենտանի խոսք կա, քո հոգու փրկության, քո հոգու շինության, քեզ Քրիստոսի հետ մեկացնելու համար։ Մեր սիրտը խոնարհեցնենք, կանգնենք ոտքի, Հարկ Հիսուսին սիրելի եղբայրներ ջան քույրեր, որ Տերը շնորհարեց ձեր մեջ գտնվելու եղբայրների հետ միասին, ես հավատում եմ այս հնարավորությունը Աստված է ընձեռել ինձ եւ քեզ։ Եվ այսօր մեծ առիթ է այն սեղանին մոտենալու, որը Սուրբ Հոգին է պատրաստել իմ եւ քո համար։ Մենք շատ պատկերացումներով ենք եկել այս վայր, շատ նպատակներ ունենք, շատ ցանկություններ ունենք, բայց դա կապ չունենա այն սեղանի հետ, որ Աստված է պատրաստել իմ եւ քո համար։ Դրա համար եկեք ոչ թե մեր հասկացողությանը վստահենք, այլ Տիրոջը ապավինելով մոտենանք Տիրոջ եւ ասենք, Տեր, ինչ բաժին ես պատրաստել իմ համար, օգնիր, որ ես այդ բաժնին Տեր կանգնեմ։ Ես հավատում եմ, կապ չունի դու ինչ վիճակով ես եկել, ինչ հոգևոր հասակ ունես, առաջի անգամ ես Աստծո տան մեջ,
թե 40 տարի այս հավատքի մեջ Տերը բաժին ունի քո համար եւ քո համապատասխան բաժինը, որը Սուրբ Հոգին պիտի շնորհի քեզ, դա իմ եւ քո արժանինքների հետ կապ չունի, դա Աստծո սերն է, ողորմությունն է իմ եւ քո համար, Փառք Հիսուսին։ Մնում է, որպեսզի մենք ոչ թե մեր կամքը, այսպես ասած, Աստծուն թելադրենք, այլ ասենք Տեր, արա այն ինչ որ քո կամքն է իմ կյանքում։ Ես մի փոքր կուզենամ մեր ուշադրությունը կենտրոնացնել մի կարևոր մտքի վրա։ Թեման հետևյալն է, սիրելի եղբայրներ, քուրեր, հավատքին վերաբերվող թեմա է։ Ուրեմն հոգևոր չափանիշը չի որոշվում 30-40 տարվա հավատքի մեջ լինելը։ Հոգևոր չափանիշը որոշվում է ինչքանով է Աստծո խոսքը իմ մեջ բարձրացած, ինչքանով է այդ խոսքը հեղինակություն ունի, ինչքանով եմ ես այդ խոսքի վրա հավատքով հենվում, որովհետև մեզ Քանանի երկիր հասցնողը խոսքն է։ Ինչքան էլ հրաշքներ կատարվի իմ կյանքում, ինչքան էլ բժշկություններ լինի, եթե իմ հավատքի հիմքը Աստծո խոսքը չի, ես տեղ չեմ հասնի։ Որովհետև այդ խոսքն է, որ բոլոր վիճակների մեջ ունակ չի պարտվելու, ունակ չի, այսպես ասած, հետ նահանջելու, նա հաղթող խոսք է։ Եվ Աստված այդ խոսքը տվել է ինձ եւ քեզ, որպեսզի ես եւ դու այդ խոսքը բռնած, այդ խոսքին հենված եւ այդ խոսքով առաջնորդվելով հասնենք այն վայրը, որ Աստված է պատրաստել ինձ քո համար։ Եթե Հիսուսը ասեց եկեք ծովի այն կողմը անցնենք, ուրեմն դա հնարավոր է։ Թեկուզ այդ ալիքները բարձրանում են, թեկուզ այդ ալիքները խփում են նավակին, բայց եթե Հիսուսն է ասել, ուրեմն անպայման անցնելու ենք։ Փառք Հիսուսին դրա համար։ Ես ուզում եմ կարդամ Եբրայեցիս թուղթ 4-րդ գլուխ 2-րդ համարը։ Սա խոսում է Պողոս առաքյալը հրեաների վրայով, որ նրանք շատ հրաշքներ տեսան, շատ բժշկություն, այսպես ասած, զորությունների հանդիպեցին, բայց այդպես էլ տեղ չհասան։ Ինչն էր պատճառը։ Վասնզի մենք ալ անոնցպես ավետիս առած ենք, բայց անոն շահմը չրավ այն խոսքը լսելը, քանզի հավատքով խառնված չէր լսողներին մեջ։ Եղբայրներ ջան, քուրեր, սա շատ կարևոր կետ է։ Հոգևոր կյանքը հենց ստեղից է սկսվում։ Հրաշքներից չի սկսվում։ Հոգևոր կյանքը սկսվում է Աստծո խոսքի հավատքից։ Երբ որ Աստծո խոսքը մարդի մեջ հավատքով չի խառնվում, մարդը չի կարող առաջնորդի Աստծո խոսքով։ Այդ խոսքը չի դառնա մարդի առաջնորդը։ Այդ մարդը ինչ որ բաներից ելնելով կարա առաջ գնա, բայց ինքը կանգ է առնելու։ Քուրեր եղբայրներ։ Ուրեմն Աստծո խոսքը դա այն խոսքն է, որ Աստծո բերանից է դուրս եկել, եւ այդ խոսքը ոչ թե նրա համար է, որ ընդամենը պիտի խոսվի կամ քարոզվի, այդ խոսքը իմ փրկության համար է, քո փրկության համար է։ Փառք Հիսուսին դրա համար։ Եվ այսօր Սուրբ Հոգին ուզում է այդ խոսքը իմ մեջ հավատքով խառնի, հավատքով շաղախվի իմ մեջ։ Մենք հիշում ենք հարյուրապետի օրինակը, երբ որ մոտեցավ Տեր Հիսուսին, ինչ ասեց։ Ասեց Տեր, միայն խոսքով ասա, եւ իմ ծառաս պիտի բժշկվի։ Նեմիա ասորին ինչպես էր պատկերացնում իր բժշկությունը։ Մարգարեն հելնի, մի ձեռքը իր Տեր Աստծուն վերցնի, մի ձեռքը վերջը աղոտ քանի եւ ես պիտի բժշկվեմ։ Բայց մենք տեսնում ենք մարգարեն իրան չդիմավորեց էլ։ Դա մարմնավոր տեսանկյունից այդ երկրի պաշտպանության նախարարն էր ինքը։ Իր համար մեծ վիրավորանք էր։ Ես այդքան ընծաներով, այդքան պարգևներով, այսքան ճանապարհ եմ գտրե, ինչա չպիտի դիմավորի ինձ էլ, իր պատկերացումները լրիվ հողին հավասարվեց։ Եվ մարգարեն մի խոսք ասեց։ Ասեց գնա եւ ասա, գնա Հորդանան, գնա 7 անգամ լվացվե եւ պիտի բժշկվես։
Եվ մենք տեսնում ենք, որ նրա բարկությունը բորբոքվեց։ Եղբայրներ, քուրեր, մենք մեր հավատքով չպիտի մոտենանք Աստծուն։ Մենք Աստծու հավատքով պիտի մոտենանք Աստծուն։ Եվ երբ որ իր այդ բոլոր պատկերացումներին հակառակ մարգարեն մի խոսք ասեց, բարկությունը բորբոքվեց եւ որոշեց գնալ, ասեց՝ միթե ինչա ուրիշ գետ չկա, ես պիտի լողանամ, պետք է այստեղ լողանամ, լվացվեմ։ Բայց Աստծո ողորմությունը նրանից չկտրվեց, Աստված Սարային օգտագործեց։ Ասեց, եթե մարգարեն մեծ բան ասած լիներ, ինքը դու չպետք է անեիր։ Եվ ինքը հնազանդվելով այդ խոսքին, ինչու հնազանդվեց, դրանց առաջ չէր կարող հնազանդվել, որտեվ իր սարքած հավատքը կար։ Եվ իր սարքած հավատքը իրեն խանգարում էր։ Եվ երբ որ Աստված իր սարքածը քանդեց, Իրանը Աստված իր այդ հավատքը դրեց նրա սրտի մեջ եւ հնազանդվեց եւ բժշկություն կատարվեց։ Փառավորվի Տիրոջ անունը։ Դրա համար Երեմիա մարգարեության առաջի գլխում Երեմիային, երբ որ Աստված հայտնվում է, ասում է, ահա իմ խոսքերս քո բերանում եմ դնում, որ խլես, փլցնես, ավրես, նաեւ տնկես եւ շինես։ Եվ մարգարեության շարունակության մեջ որ կարդում ենք, ասում ինչպես անոնց վրա հսկեցի խլելու փլցնելու համար, նույնպես անոնց վրա պիտի հսկեմ շինելու եւ տնկելու համար։ Եղբայրներ ջանքուր, այսօր կան բաներ, որ մեր կյանքում քանդվում է, այդ դրա հեղինակը Աստված է։ Եթե դա հիմա չքանդվի, մենք վերջում խաբված դուրս կգանք։ Հիմա կաղա դա մեր խելքին չի հասնում։ Ես չեմ հասկանում դա ինչու է այդպես, բայց երբ որ դու շարունակում ես հայացքը տուղել երկինք, Սուրբ Հոգին բացելու է քեզ, լուսավորելու է քեզ, փառք լինի Հիսուսին դրա համար։ Իսկ այդ խոսքը քո բժշկության համար հեռու չէ քեզնից։ Նա թակում է քո սրտի դուռը։ Ես չգիտեմ դու ինչ խնդրեմ ունես, դու ինչ վիճակ ունես, բայց Տերը տեղյակ է, բայց քո կողմը որն է, որ դա ասես Տեր, արա քո խոսքիդ համաձայն։ Տարբեր վիճակներ կան, եղբայրներ, քուրեր։ Ես ուզում եմ մի օրինակ բերեմ Սուրբ գրքից, որը Պետրոս առաքյալի կյանքում երբ որ ցուկ էր բռնում, ասում է ամբողջ գիշեր ոչինչ չստացվեց։ Հոգնած, հոգսերը մի կողմից, խնդիրները մի կողմից, ու ամբողջ գիշեր որսացել էր ու ոչինչ չէր ստացվում։ Բայց ինչ կատարվեց Պետրոսի կյանքում։ Նա մի քայլ արեց եւ միգուցե չէր էլ սպասում, որ դա այդպես պիտի լինի, բայց ինչ ասեց, ասեց Տեր քո խոսքիդ համաձայն ուրկանը կգցեմ։ Եվ մենք տեսնում ենք ոչ թե 1, 2 կամ 3 ձուկ բռնեց, նա այնքան բռնեց, որ անգամ տեղ չկար, ուրկանը պատրվելու վրա իր եղբայրներ քուրեր։ Ուրեմն Դավիթ թագավորը այս հավատքով էր Տիրոջը մոտենում, հայացքով Տիրոջ։ Ես ուզում եմ կարդամ Սաղմոս երգից մի հատված, տեսնենք արանք հավատքով, տեսնենք, որ մեր բաժինը շատ մեծ է։ Սատանան տարբեր վիճակներ փաստերով դնում է իմ ու քո առաջ, որպեսզի իմ եւ քո հավատքը կոտրի, որպեսզի մենք հավատքի աչքերով չմոտենանք Տիրոջ եւ մեր արժանինքների հետ կապի ինչ որ բաներ։ Եվ տեսեք ինչ ասում Դավիթը 23 Սաղմոսի 5 համարում։ Ասում է սեղան կպատրաստես իմ առջևս, իմ թշնամիներից դիմաց, իմ գլուխս յուղով կոծես, իմ բաժակս խից լեցուն է։ Որտեղ էր պատրաստված այդ սեղանը թշնամիների դիմաց, այո, Գողիաթն էր դուրս եկել նրա դեմ, բայց նա սեղան էր տեսնում, պատրաստած իր առջև, եւ նա չէր հանձնվում Գողիաթի այդ նախատինքին, Գողիաթի այդ ստության մտքերին, անեծքներին, սպառնալիքներին, նա հանձնվում էր Աստծո խոսքին։ Հիմա դու կարաս հանձնվես Աստծո ասածին, դու ուզում ես այդ խոսքը կատարվի քո մեջ, սիրելի հոգի։ Չգիտեմ ինչ խավարի միջով ես գնում, ինչ խնդրի մեջ ես, բայց Սուրբ Հոգին ուզում է հիմա քո կյանքում խոսքը բարձրանա։ Եվ քո բոլոր պատկերացումները, ինչ պատկերացում ունես, ուզում ես երկնքից կրակ իջնի, չգիտեմ ինչ զորություններ շարժի, կամ ծովը պատրվի, ոչ, ընդամենը մի խոսք ասա Տեր, ես քո խոսքի կարիքը ունեմ, ալելույա Հիսուսին։ Շատ կարիքներով ենք եկել,
Շատ այսպես ասած խնդիրներ ունենք, բայց այդ ամեն բանի մեջ ավելի բարձր կարևորություն տուր Աստծո խոսքի կարիքին։ Որտեւ եթե Աստծո խոսքը չհայտնվեց մարդի կյանքում, եղբայրներ քուրեր, խնդիրները լուծվեն, կարիքները լուծվի, հիվանդությունը բժշկվի, ես տեղ չեմ հասնի, դա օգուտ չի լինի ինձի։ Փառք Հիսուսին դրա համար, որ Աստված այսօր շնորհել է ինձ այդ մեծ հնարավորությունը իր սեղանից օգտվելու։ Եբրայեցիս 11-րդ գլուխ 6 համարում ասում է. բայց առանց հավատքի անհնար է Աստծուն հաճո ըլալ, վասնզի անոր Աստծուն մոտենա պետք է հավատա թե Աստված կա եւ արծաթույս կլանոց, որոնք զինք կփնտրեն։ Այսինքն ինչ է նշանակում զինք փնտրել, ոչ թե իրենից փնտրել, այլ իրեն փնտրել։ Սաղմոս 86:7-ում, թե 87:6-ում ասում է. իմ բոլոր աղբյուրներս քեզմե են։ Եղբայրներ քուրեր, եթե Հիսուսին ունեցանք մեր մեջ, եթե Հիսուսին ունեցանք, ամեն բան ունենք։ Պողոս առաքյալը այդ կարևորությունը տալիս է Աստծո խոսքի մեջ բարձրանալուն, Աստծո խոսքի վրա հաստատվելուն, Աստծո խոսքի հավատքով ապրելուն, եղբայրներ քուրեր։ Դրա համար ասում է կենաց խոսքը ամուր բռնելով Փիլիպպեցիս թղթում, ասում է ինձի բարձանք պիտի լա Քրիստոսի օրը, որ բարապտեղ չքայլեցի ու բարապտեղ չաշխատեցա։ Փառք Հիսուսին դրա համար։ Եվ այդ խոսքը հիմա քո սրտի դուրն է թակում։ Ես ուզում եմ կարդամ Հռոմեացիս թղթից մի հատված, 10-րդ գլուխ 8 համարը։ Հապա ինչ կսե խոսքը, քեզի մոտ է, քո բերանիդ մեջ է, քո սրտիդ մեջ է, այսինքն հավատքին խոսքս, որ մենք քարոզենք։ Եղբայրներ քուրեր, քո համապատասխան վիճակին համաձայն այդ խոսքը միգուցե ստեղից չի խոսվում, բայց այդ խոսքը թակում է սրտի դուռը, բացել է քո աչքերը, բացել է քո ներսի խավարը եւ քո ներսի խավարին է հանդիմանում։ Ընդունենք այդ հանդիմանությունը թե ոչ։ Առակաց 1:23 իմ հանդիմանությանս դարձեք, այ իմ հոգից ձեր վրա պիտի թափեմ եւ իմ խոսքերս ձեզ պիտի հասկացնեմ։ Ուրեմն Աստծո խոսքը, եղբայրներ քուրեր, հանդիմանում է խավարից ինձ ազատելու, խավարին հանդիմանում, որպեսզի խավարից ինձ հանի, փառավորվի Տիրոջ անունը։ Երեմիա մարգարության մեջ 23:29-ը, եթե չեմ սխալվում, ասում է. միթ իմ խոսքս կրակի պես չէ, միթ իմ խոսքս ապարաշ կոտրող մուրճի պես չէ։ Այդ խոսքը ինչքան խորն ես ընդունում նրա հանդիմանություն, այնքան խորն է կատարվում բժշկությունը։ Եկեք անկեղծանանք Տիրոջ առջև, եկեք չծածկվենք, եկեք չթաքցնենք մեզ, մեր արդարությունը չփնտրենք, չկապենք մեր հետ, չկապենք մեր վիճակների հետ, մեր բժշկությունը, մեր արժանինքների հետ, դա կապ չունի, դա կապ ունի Հիսուսի վերքերի հետ, նրա չարչարանքների հետ, ալելույա Հիսուսին։ Եկեք կանգնենք աղոթքով Տիրոջ առջև, անկեղծ մեր սրտերը բացենք եւ ասենք. Տեր, քո խոսքիդ համաձայն բժշկիր ինձ, ինչ ունես այսօր ինձի տալու, օգնիր ես դա վերցնեմ, փառքես Տեր։ Փառք Տիրոջը, սիրելի եղբայրներ քույրեր, ես ուզում եմ կիսվել Տիրոջ շնորհքով մի կարևոր մտքի վրայով, որը որ կարծում եմ բոլորիս պետք է անհանգստացնի, որպեսզի մենք կարողանանք լուրջ ապաշխարել ինձանից սկսած։ Եղբայրը շատ կարևոր մտքի վրա խոսեց։ Այն ինչ որ ես խոսում եմ, դա մեզ տանում է հենց դրան։ Մովսես մարգարեն օրինաց գրքում 32 գլխի 49 համարն է, կարծեմ։ Օրինաց գիրք 32 գլուխ 29 խոսք։ Տեսեք, Աստված Մովսեսի շուրթերով ինչպիսի զգաստության խոսքեր է խոսում իր ժողովրդին, թե հին ուխտում, թե նոր ուխտում, որպեսզի մենք հավատացյալներս կարողանանք այս բանի մասին իմաստուն լինենք։ Ինչի մասին է խոսքը 32:29։ Երանի թե իմաստուն լինեին, այս բանը հասկանային, իրանց վախճանը մտածեին։ Աստված երանություն է տալի, ասում է երանի թե իմ ժողովուրդը իմաստուն լիներ, այս բանը հասկանար, իրանց վախճանի մասին մտածեին։ Այսինքն մենք հասկանում ենք, որ մենք
ժամանակավոր ենք երկրի վրա մարմնապես, ֆիզիկապես, բայց հոգով մենք հավիտենական ենք։ Եվ Մովսես մարգարեն Սաղմոս 90-ում հետաքրքիր աղոթք անում։ 90 Սաղմոսը դա Մովսեսի աղոթքն է։ 90 Սաղմոսի 12 համարը սովորեցրու մեզ, չի ասում միայն ժողովրդին, ինքն էլ է մեջ, ասում է մեզ, որ այնպես համարենք մեր օրերը, որ իմաստուն սիրտ ընդունենք։ Թարգմանություն կա ասում է մեր սրտերը տանք հասկանալու համար։ Ուրեմն ինչքան կարևոր է, որ Աստծո զավակը երկրի վրա, այս չար աշխարհի մեջ կարողանա իր պանդուխտ օրերը անցկացնի իմաստությամբ, կարողանա խորը հասկանալ, որ ինքը հյուր է այս երկրի վրա եւ ժամանակավոր է։ Ինչպես Եբրայեցիս 9:27 համարում գրված է, որ բոլոր մարդկանց համար սահմանված է մեկ անգամ մահ, ատկե ետքը դադաստան։ Բայց մենք չենք ապաշխարել, որպեսզի դատվենք, մենք ապաշխարվել ենք, որ հավիտյան փրկվենք, ասենք փառք Տիրոջը դրա համար։ Դրա համար իմ սիրելի եղբայրներ, քույրեր Քրիստոսով, մենք պետք է այս կարևորությունը մեր կյանքում շատ առաջնային լինի։ Մենք տեսնում ենք մարդիկ, թե 5 կտակարանում, թե նոր կտակարանում, եւ թե մեր օրերում, եւ թե մեր օրերից հետո էլ կլինեն, որ նրանք ունեցել են լավ սկիզբ, բայց լավ աղջան չեն ունեցել։ Դուք հիշում եք, երբ որ Տեր Հիսուսը հայտնության գրքում ասում էր. Ես եմ ալֆան եւ օմեգան, առաջինը եւ վերջինը, սկիզբը եւ ավարտը։ Նաեւ այս խոսքերից մենք դաս ենք քաղում, որ չլինի, որ Տերը մեզ համար լինի ալֆա, բայց չմնա որպես օմեգա։ Մեզ համար լինի սկիզբ, բայց չմնա ավարտ։ Մեզ համար լինի առաջին, բայց չլա թե չլինի վերջին։ Այսինքն մեր կյանքը սկսվել է Տիրոջմով եւ պետք է այնպես անենք, որ Տիրոջմով էլ մեր կյանքը վերջանա։ Դա կլինի հափշտակության միջոցով, դա կլինի մահը որպես միջոց, բայց մարդու կյանքը շատ կարևոր է, հավատացյալի կյանքը վերջանա Քրիստոսով։ Մենք հիշում ենք Գործ առաքելոց 5-րդ գլխում Անանիայի Սափիրայի մասին։ Նրանք հավատացյալներ էին, եկեղեցում էին, անգամ ունեցվածքը ծախեցին, բայց անկեղծ չէին։ Նրանք փորձեցին իրենց հեղինակությունը բարձրացնել եկեղեցում, որովհետև դրանից առաջ Բարնաբասի մասին Սուրբ Գիրքը վկայում է 4-րդ գլխի վերջի համարներում, որ այս մարդը հագարակ ուներ, ծախեց, բերեց առաքյալների ոտերի մոտ դրեց։ Սա հավատքից էր։ Բայց նույն փորձը, որ իրանք արեցին, դա հավատքից չէր, անհավատությունից էր։ Եվ նրանք բռնվեցին սատանայից։ Եվ մարդ եւ կին 3 ժամվա տարբերությամբ շատ դառը վախճան ունեցան, թե ֆիզիկապես եւ թե հոգեվորապես։ Ասենք Հուդա առաքյալը կանչված էր որպես առաքյալ, բայց իր վախճանի մասին չմտածեց։ Շատ դառը վախճան ունեցավ, եղբայրներ, քույրեր։ Եվ այդպես հին ուխտում էլ մեր օրերում էլ քիչ չեն եղել մարդիկ։ Մենք ոչ հոգիս լավը չենք, պետք է զգոչ լինենք, սիրելի եղբայրներ, քույրեր։ Դրա համար Աստված օգնի ձեզ, որպեսզի ինչպես Մովսեսն ասեց, Երանի թե իմ ժողովուրդս իմաստուն լիներ, այս բանը հասկանային, իրանց վախճանի մասին մտածեին։ Դուք հիշում եք անգամ հարուստի եւ աղքատ Ղազարոսի առակը։ Գրված է Ղուկաս 16-ում, եթե չսխալվեմ, թե 19-ում։ Հարուստը ինքը 5 աղբոր հետ ամեն օր փառավորապես ճոխ զվարճություն էր անում։ Բայց մի անգամ չմտածեց իր վախճանի մասին։ Գիտեք ոնց, աշխարհում մենք հաճախ լսել ենք այդ արտահայտությունը, որ ասում են մարդու վերջի ախրը խերելն է։ Դուք լսել եք այդպես բան։ Դուք էլ լսած կլնեք։ Սա ինչ աշխարհը ոնց է հասկանում մարդու վերջի ախրը խերելնի։ Այսինքն աշխարհի հասկացած վերջի ախր խերելնելը սա է, որ մարդը լինի երկարակյաց երկրի վրա, մոտ մեր օրերի համար 95-100 տարի ամենաշատ ապրի, անցավ ու դարդ իր ոտով, ձեռքով, գիշերն էլ քնի ու չարթնանա։ Այսինքն սատանան սենց է խաբել մարդկանց, որ եթե դու այսպիսի մահ ունես երկրի վրա, դու բախտավոր մահ ես։ Այսինքն բախտավոր մարդ է, այն մահը, որը սենց մահ ունի։ Բայց Սուրբ Գիրքը դա ժխտում է։ Սուրբ Գիրքը այլ բան ասում, սիրելի եղբայրներ, քույրեր։ Լետենակ այդպես մարդուն Սուրբ Գիրքը երանություն է տալի, թե ուրիշ բան ասում։ Ժողովող գրքում
6-րդ գլուխ 3-րդ խոսք, Ժողովող գիրք 6:3-ը։ Դատեսնենք ինչ ասում Աստծո խոսքը մեզ։ Եթե մի մարդ 100 որդի ծնի, աշխարհում ասում են 7 որդով սեղան նստես, բայց դե ասում են 100 որդի, 100 տղի հետ սեղան նստես։ Եթե մի մարդ 100 որդի ծնի եւ շատ տարիներ ապրի, այսինքն երկրի վրա երկար ապրի։ Մենք գիտենք, երկրի վրա ամենաերկար ապրող մարդը եղել է Մաթուսաղան, ապրել է 969 տարի։ Ստե ասում է շատ տարիներ ապրի, 100 հատ էլ որդի ծնի։ Ասում է եւ նրա տարիները շատ լինեն։ Բայց ասում է եւ եթե նրա հոգին չկշտանա բարիքիցը, բարիքը հոգին, մարմնավոր բարիք գոյություն ունի, նաեւ հոգեվոր բարիք։ Մարմնավոր բարիքներ մենք ամեն օր ճաշակում ենք, վայելում ենք, գողությամբ ընդունում ենք, փառք ենք տալի Տիրոջը, դա էլ պետք է ծառայ Աստծո փառքի համար, բայց ասում է եթե այդ մարդու հոգին, որը 100 որդի ունի, երկրի վրա էլ մի 100 տարի կյանք ապրե, բայց եթե նրա հոգին բարիքիցը չի կշտանում, ես ասում եմ, որ վիժվածքը նրանից լավ է։ Տեսնում եք, այսինքն երեխան, որը մոր արգանդում մեռել է, գերեզմանը իր համար մոր արգանդն եղե։ Ասում է, այս մարդ ավելի լավ է, քան թե այն մարդը, որ 100 որդի ունեցել, երկար տարիներ ապրե, բայց նրա վախճանը Քրիստոսով չեղե։ Նրա հոգու բաժինը Քրիստոսը չեղե։ Լավ այդ մարդը ծնված չլինի։ Հիշում եք անգամ Տեր Հիսուսը Հուդայի վրայով էլ էր ասում էր, լավ էր, որ այդ մարդը, չէ, ձեզանից մեկը կմատնի, հետո ինչ ասես, լավ էր, որ այդ մարդը ծնված չլներ։ Ես մտածում եմ, ինչ օգուտ են մարդուն, որ ծնվել եկել է աշխարհ, ով ուզում է լինի, ինչ դիրք փառք պաշտոն, ինչ հեղինակություն, բայց եթե նրա կյանքը Քրիստոսով չավարտվի, ես մտածում եմ, այդ մարդը լավա ծնված չլներ, եղբայրներ քույրեր։ Սաղմոս 49-ի մեջ, Սաղմոս 49-ում 20 համարում, այսպիսի խոսքեր կա գրված։ Սաղմոս, դուք բոլորը ընդհանուր Սաղմոսը կարող եք տներում կարդալ, բայց ես այդ մեկ համ։ Սաղմոս 49-ի 20-ը։ Մարդս, որ պատվի մեջ է եւ իմաստուն չէ, նման է անասունների, որ կորչում են։ Մարդը, եթե այս կյանքում պատիվ ունի, փառք ունի, հեղինակություն ունի, բայց նա իմաստուն չի դեպի բարին, իմաստուն չի դեպի ապաշխարություն, դեպի փրկություն, Սուրբ Գիրքն ասում է անասունների նման է, որ կորչում են։ Հակոբոսն էլ է խոսում այդ մասին։ Վայ ձեզ հարուստներ, որ գիրացաք, ես բաներ արեցիք ինչի համար, մորթվելու օրվա համար։ Սատանան մարդկանց մեղքով չաղացնում է, որ հավիտյան մորթի եղբայրներ քույրեր։ Բայց ինչքան շնորհակալություն Աստծուն, որ Աստված ինձ ու քեզ հնարավորություն ա տվել ապաշխարելու հավիտենական կյանք ունենալու Հիսուս Քրիստոսով։ Դրա համար հարուստը չմտածեց իր վախճանի մասին, գրված չի որ քանի տարի ապրեց, ուրեմն դա այդքան էական չի։ Ապրեց ինչքան որ ապրավ, Աստված կյանք էր տվել, բայց այս մարդը աղքատ հազարոցին Տերը դրել էր այս մարդուն որպես հարևան, որ այս մարդը հասկանար այդ հազարոցին մեր ձեռք մեկներ օգնության։ Կարողանար ողորմություն աներ, որ ողորմությունը դադաստանի օրը բարձենար։ Բայց այս մարդը իր վախճանի մասին չմտածեց։ Եվ տեսնում եք, թե այդ մարդը ուր հայտնվավ, դժոխքում հայտնվավ։ Անկամ մի կաթիլ ջրի կարոտ էր, բայց իրան չտրվեց, որովհետև դες բան չէր կարելի լինել։ Բայց աղքատ Ղազարոսը, թե վերքերի մեջ էր, շներն էին լիզում իր վերքերը, բայց այնպիսի սիրտ ուներ այս մարդը, որ իր ներսը անգամ այդ հարուստի նկատմամբ մի օր չչարացավ, իր սրտում չանիծեց։ Ինչ է կարծում, եթե Ղազարոս իր սրտում հարուստին անիծեր, հրեշտակը կգար իրան երկինք տաներ։ Ուրեմն մենք էլ պետք է շատ ուշադիր լինենք մեր սրտին, եղբայրներ քույրեր, բայց այս մարդու վախճանը շատ փառավոր եղավ եւ հրեշտակները երկինք տարան։ Եթե նկատել եք հարուստի թաղումը ճոխ եղավ, բայց Ղազարոսը որ մեռել է, գրված չի թաղում ունեցավ, թաղում էլ չունեցել։ Բայց հրեշտակները տարան։ Աստված օգնական լինի, որպեսզի մենք կարողանանք իրապես, գիտեք, հավատքի կյանքում էլ երբ որ մարդու հավատքը չի աշխատում, մարդը մեկ-մեկ թմախ անգնում անհավատներին, անբարիշներին, նրանց հաջողությունը, ինչպես դա եղավ Ասափի կյանքում։ Դուք հիշում եք, Սաղմոս 73-ը շատ անգամ են եղբայրները խոսել, թող ձանձրուչ լինի ապահովություն մեր բոլորի համար։ Տեսեք, այս մարդը զուր էր, ասում է զուր տեղն եմ ձեռքերս անմեղությունը փոշմանել է, որ սուրբ կյանք ապրում, աստվածապաշտ կյանք ապրում, որովհետև հավատքից կարծես ընկած վիճակ էր։ Միջև որ
սրբարանը մտավ։ Տեսեք, հետո տեսավ այն ամբարիշների, այն մարդկանց վախճանը, որոնց մասին ինքը մեկ-մեկ նախանձում էր, մեկ-մեկ թմա էր քաշում, բայց երբ որ սրբարանը մտավ, Աստծո հետ հանդիպում ունեցավ, աչքերը լուսավորվավ, նոր խոստովանում է, որ ես քո առջև անասունի պես է, այդպես է խոստովանում այս մարդը։ Սաղմոս 73-ի 17-ից 19 կկարդամ եւ 24 խոսքը, 17-ից 19 եւ 24-ը։ Մինչեւ որ Աստծո սրբության տեղը մտա եւ նրանց վերջը իմացա, այսինքն անաստված մարդու վերջը Աստված բացեց Ասափին ինքը տեսավ։ Թե անաստված մարդ ինչպիսի վերջ պետք է ունենա, ինչպիսի վախճան պետք է ունենա։ Իրավի, որ դու նրանց հեշտ սահելու տեղ ես դնում, կործանվելու մեջ ես գցում նրանց, ինչպես հանկարծակի փչանում, սատակվում, կորչում են զարուրանքով։ Պատկերացնում եք, անապաշխար հոգին մարմնից դուրս եկավ, տեսնում է չարի ռեշտակները, լրիվ դիվական աշխարհ եկել են իրան դիմավորելու եւ տանելու։ Զարուրանքով է դուրս գալի։ Ես հիշում եմ մի դեպք, երբ որ Տեր ընտանիքում հավատացյալ չէր եղել, այդ տան կինը կարծեմ, տենց հիվանդ եղել, տենց անապաշխար ծանր վիճակի մեջ, անգամ ինքը անկոնուց չի կարացել ելքումուտ կանի, իրան հանել են կամ վերջը, բայց երբ որ հոգին ավանդելուց տեսել էր չարի ռեշտակներին, այդ տեսարանից, այդ վախից, անկողնուց ինքը վազեք կախվել էր վարագույրներից, ասել էր փրկեք ինձի, փրկեք, բայց մեկը չէր եղել, որ ասել Հիսուսին կանչի, որ փրկվես։ Գրված չի, որ Տիրոջ անունը կանչին, ապա դի փրկվի։ Այդտենց զորով բերմցրել են մագալի մեջ, այդտենց մահացել էր։ Շատ դաժան բան է, եղբայրներ քույրեր, երբ որ մարդը անաստված է մեռնում։ Ուրեմն մարդու փրկությունը այնքան կարևոր էր, որ Տեր Հիսուսի մահը մեջտեղ եկավ, որ Աստծո որդին կրակել էջի մահն հաճաշակի մուծեր համար։ Դրա համար ասեց, ով որ իմ խոսքը պահե, նա հավիտյան մահվան համը չպետք է առնի։ Ուրեմն հավիտենական մահ գոյություն ունի։ Այսօր սատանա խաբել է մարդկանց, այս աշխարհի Աստվածը փոքրատարով, կուրացրել է անհավատների սրտերը, որ ավետարանի լույսը չծագի նրանց սրտերի մեջ, որ մարդը չտեսնի, որ ինքը հավիտենական հոգի է։ Այսօր այդ ռասելի վկաներին սենց է սատանան հիմար ասել, որ դուք անասունից ոչ մի տարբերություն չունեք, անասունն էլ հոգի չունի, դուք էլ հոգի չունեք։ Բայց շնորհակալություն ասում, որ Աստված մեզ կանչել է ճշմարիտ հավատքի մեջ։ Դրա համար Ասափը 24 համարում խոստովանում է. Դու առաջնորդում ես ինձ քո խորհրդովը եւ վերջը փառքով կընդունես ինձ։ Վերջը։ Այս է մարդու վերջը խերելնելը, որ ֆիզիկական աչքերդ կփակես, հոգեվոր աչքերը Տիրոջ գրքի մեջ կբացես։ Սա է ֆիզիկական մարդու վերջի խայլը, որ փողը հնչի, հափշտակություն էլ եղբայր քույրեր։ Քրիստոսով անընջե հարություն առնի։ Բայց մենք չենք հավատացել Տիրոջը միայն այս կյանքի համար։ Եթե մենք այդպիսի հավատք ունենք, Սուրբ Գիրքն ասում է, մենք ավելի խղճալի ենք, բայց ես համոզված եմ, որ այստեղ ժողովուրդ կա, որ սրտանց հավատացել է Հիսուսին, որպես հավիտենական կյանք եւ ուրախություն։ Թող Աստված օգնի եւ զորացնի։ Պողոս առաքյալը գրում էր. ես իմ անձը ճնշում եմ, նվաճում եմ, չլա որ բոլորին քարոզել է ետքը, վերջում խոտելի գտնվեմ։ Այս մարդն էլ էր մտածում իր վախճանի մասին։ Նարեկացին ասում է, չլա որ ինձ պատահի հանկարծ, երկնեմ չծնեմ, ողբամ չարտասվեմ, ամպեմ չանձրևեմ, գնամ, սակայն տեղ չհասնեմ։ Ինչ օգուտ, եղբայր քույրեր ջան։ Եթե քայլենք, աղոթենք, ծառայենք, բայց վերջում արդյունքը ապարդյուն լինի։ Իհարկե, մենք հովը ծեծողներ կլինենք, բայց եթե մենք մտածում ենք մեր վախճանի մասին, մենք մեր պանդխտության օրերը իրապես ահով ու դողով կանցկացնենք։ Ես հարց եմ տալի, ես ու դուք որ գիտենք, նա օրինակի վրա բերեմ, ես որ գիտեմ այսօր իմ երկրավոր կյանքի ավարտն է, Տերից հայտնություն ունեմ 100% որ Տերը օրինակ եմ ասում, Տերը ինձ պետքա վերցնի։ Ես գիտեմ այսօր քշեր ժամը 12-ին Տերը իմ հոգին վերցնում է։ Ես ոնց կպահեմ ինձ միջև ժամը 12։ Ում հետ խռովեմ, կաշտվեմ, ում հետ խնդիր ունեմ, չէ, բոլոր հարցերը կլուծեմ, թե չեմ լուծի, որ որևիցե բռնվելու տեղ չունենամ։ Ինչպես Տերը ասեց, այս օդի իշխանը գալիս է, բայց ին վրա ոչինչ չունի։ Ուրեմն մենք պետք է մեր ամեն օր ապրենք այնպես, ինչպես կապրենք մեր կյանքի վերջի օր։ Եվ Պետրոս առաքյալը հիշեցնում է, եթե հայր եք կոչում նրան, որ առանց աչառության ամեն մեկին առաջի Պետրոս, առաջի գլուխ
17 համարը, եւ եթե հայր եք կանչում նրան, որ առանց աչառության դատաստան է անում ամեն մեկի գործին պես, ապա ձեր պանդխտության ժամանակը վախովարվեցեք։ Վախով, ահով ու թողով գործեցեք, Պողոսն ասում է ձեր անձերի փրկության համար։ Ինչու որտեղ մենք չգիտենք մեր վաղվա օրը, սիրելի եղբայրներ, քույրեր։ Հնչյալ գրված, առանց խաղաղության եւ սրբության մեկը Տերը չի տեսնի։ Այսօր պետք է զգույշ լինենք, որ մեր սրտերը խռովության մեջ չլինի, անհաշտության մեջ չլինի, դառնություն չլինի, որովհետեւ մենք մարդ ենք, սատանան ուշադիր է, որ ամեն Աստծո զավակի սիրտը պղտորի, անհաշտություն տնի, այս տնի, այն տնի, որպեսզի մարդը ոնց որ ասում է, այդտեղ բան լինի, արգելք լինի, որ մարդը տեսնի Տիրոջ, բայց խելացի քրիստոնյան, արթուն քրիստոնյան միշտ զգուշ է իր անձին, միշտ ջանք անում, որ իր անձը Աստծո առաջ ընտիր կանգնեցնի, ինքը մտածում է, որ ինքը հյուր է, ինքը պետք է կանգնի մի օր Աստծո առաջ։ Նարեկացին ասում է, ով մարդ լավ հիշիր, երբ որ դուրս գաս քո եղկանելի մարմնից, ինչպես ես կանգնում Արարչիդ առաջ, որպես փրկչի, թե որպես դատավորի։ Բայց այսօր դատաստանի օրը չէ, այսօր փրկության օրը։ Տերը մեզ կանչել է փրկելու համար, բայց մենք պետք է ապրենք փրկված եւ հավատքը պահենք դրա հավատքը պահելի միջոցով։ Դրա համար վերջի խոսքը ամփոփեմ եւ աղոթենք եղբայր Քրիջան։ Եբրայեցիս թղթում Պողոս առաքյալը հիշեցնում է հետեւյալը 10-րդ գլուխ 35-ից մինչև 39, 10-րդ գլուխ 35-ից 39։ Ուրեմն դեն մի գցեք ձեր վստահությունը, որ մեծ վարձքի հատուցում ունի, որովհետև համբերությունը պետք ձեզ, որ Աստծո կամք անելով խոստմունքը ստանաք, որովհետև միայն մի քիչ ժամանակ էլ եւ նա որ գալու է կգա եւ չի ուշանալ։ Տիրոջ գալստյան մասին է խոսում։ Բայց մեր կողմը որը Տերը sense տենես գալու է, հավատանք, չհավատանք Տերը գալու է։ Չի նշանակում, որ պետք է ջրեղեղ ելներ, անհավատների ճավադալով ջրեղեղ չեղավ, եղավ։ Հիմի Տերը գալու է, եղբայր Քրիջան, բայց մեր կողմը որն է, բայց արդարը հավատքից կապրի։ Եվ եթե մեկը ետ քաշվի, իմ անձը նրան չի հավանել։ Իսկ մենք ետ քաշվողներից չենք, որ կորչենք, այլ հավատքիցն ենք, որ մեր հոգիները փրկվին, ամեն։ Տերը օգնի, որ միանանք առաքյալը այս խոսքերուն ասենք, մենք ետ քաշվողներից չենք, որ կորսվենք, այլ հավատքիցն ենք, թե մեր հոգին փրկվի։ Աղոթ կանենք, Տերը օրհնի։ Բան եմ խնդրում Տերից, եւ ան շատ աղաչում, որ կյանքիս ոչ թե մի քանի օրեր, կյանքիս բոլոր օրերի մեջ Տիրոջ տան մեջ բնակվեմ։ Այն ժամանակ մենք գիտենք, որ Սողոմոնի պատրաստած չէ, դրանից հետո Սողոմոնը պատրաստեց քարեղեն տուներ, քարեղեն շինություններ, մարմներեն շինություններ, այդ նյութական, բայց հիմա այդ տունը մենք ենք, իրեն լինի պատիվ, իրեն լինի հարգանք, իրեն լինի մեծարանք, որ մենք մեր Տեր Հիսուս եկեղեցու ամեն մեկս մի քար ենք, ամեն մեկս Տիրոջ եկեղեցու մի քար ենք, ասենք փառք Տիրոջ, եւ առաքյալ Պողոսն էլ շնորհակալություն հայտնում Աստծուն եւ ասում շնորհակալություն Աստծուն, որ Աստված խավարի իշխանությունից դուրս բերեց եւ տեղափոխեց իր որդու Հիսուս Քրիստոսի թագավորության մեջ լինելու։ Ինչքան շնորհակալություն եւ բաներգորեր, որ Աստված դա արել է մեզ, որ խավարի իշխանությունից տեղափոխեց։ Եվ Աստծո ամենաթանկագին ողորմությունը նա է, որ խավարի իշխանությունից մեզ դուրս է բերել։ Եղբայրներ ջանքուրեր Աստծմով մենք ծանոթներ չենք շատերս ծանոթներ չենք, բայց ես նստած տեղ մտածում էի, որ հիշում եք, դու ավելի կհիշեք, քան ես, Աբրահամը, երբ որ Սարային ասեց իմ քուրն ես, հիշում ենք, չէ, որ ասաց դու իմ քուրն ես, բայց
Հետո ոնց երկուր ասում է նրանք մեկ հորից էին, մեկ մորից չէին։ Հիմա մենք շատերս մեկ մորից չենք, բայց մեկ հորից ենք, ասենք փառք Իրան, հալելույա Տիրոջ։ Մենք մեկ հոր ժառանգներ ենք, որդիներ ենք, ինչքան արարիչ է մեր սիրելի Աստված ինձ եւ ձեզ պատիվ արել, շնորհակալություն Իրան։ Մենք հավատում ենք հավիտենական կյանքին։ Բոլորս հավատում ենք, որ դա իրականություն է։ Դե հիմա խոսեմ իմ թերությունը։ Եթե իմ մասին խոսեմ, ես խոսեմ հաստատ իմ թերության մասին։ Բայց եթե խոսեմ Տիրոջ մասին, պետք է խոսեմ Տիրոջ գովասանության մասին, օրհնյալ լինի Տերը։ Ես երբ որ Աստված կանչեց իր փառախը, ուրեմն իմ միտքն էր աշխատում, հավատքս չէր աշխատում, միտքն էր աշխատում։ Միտքը պետք է լինի հավատքի հետևանքը, բայց իմը հավատքը մնացել էր մտքի հետևանքը։ Մեր սիրելի եղբայր, երբ որ պաշտամունք սկսեց, Եփեսացիներ 2-րդ գլխում գրված է։ Հիշում եք, մի խոսք արտահայտեց, ասում է, չէ, որ գնում էինք, չէ, մարմնի եւ մտքի կամքը կատարելով։ Դեղ հավատ չկա, դեղ անհավատությունն է։ Չէ, կատարում ենք մարմնի եւ մտքի կամքը կատարելով Եփեսացիս մեր սիրելի եղբայր, որ ընթերցեց, Եփեսացիներ 2-րդ գլխում է գրված, ու իմ միտքն էր աշխատում, բայց ես չէի, նոր էի հավատքի մեջ, բայց դա Աստված տեսնում էր։ Մտածում էի, խորում էի, ասում է մարդ, ասում էի իմ մեջ, բայց չէի ֆայմում, կիսվել առաջնորդ եղբայրների հետ, որ ինձ օգնեին, որ եղբայրներ օգնեին, այդենց եւ մի օր, իհարկե ասած խոսքից համաձայնություն եմ խնդրում, գնացի քնելու։ Երբ որ մտա տեղաշոր ու աչքերս անկախ իմ կամքին բերանս փակվեց։ Անկախ իմ կամքի, հենց տեղաշոր վարկելուց աչքերս բերանս փակվեց։ Երբ որ փակվեց ու լսեցի Սուրբ Հոգին իմ բերանս փակեց։ Իմ սրտից ձայնով աղոթում էր մեր Տեր Հիսուսին, աղոթում էր։ Երբ որ աղոթում է Տեր Հիսուսին, ոչ թե միտք չէ, ինքը աղոթում է Տեր Հիսուսին ու ես լսում եմ ինչ է աղոթում մեր Տեր Հիսուսին, երբ որ աղոթեց այս ապուջ երկինքը, այս հսկայական երկինքը, տիեզերքը, այդ աղոթքը այնքան գերզոր էր, այնքան զորավոր էր, Սուրբ Հոգու աղոթքը, եղբայրներ քույրեր, շատ զորավոր, ասում եմ շատ խոսքը դա այդ չի, որ ես կարողանամ փոխանցեմ ձեզ, շատ մեծ ազդեցիկ աղոթքեր ու հայերեն լեզվով, ու դա լեզվով չէ, հայերն էր աղոթում, որ ես հասկանամ, բայց իմ բերանով չի աղոթում, իմ սրտից աղոթում, ես լսում եմ, ուրեմն ամբողջ կապույտ երկինքը ձգեց ինձ, ուրեմն ոնց ասեմ, ռեզինը նման, ամբողջ տիեզերքը այսպես ձգեց, այսպես բերեց իմ մոտ, այսպես բերեց, փոքրացրեց, ամբողջ տիեզերքը, այդ աղոթքը, երբ որ ձգեց բերեց իմ մոտ, այս կապույտ տիեզերքը, որ տեսնում ենք, ռեզինը նման, այսպես բերեց իմ մոտ, ու ես տեսնում եմ դա, եղբայրներ քույրեր, ու այդ աղոթքի մեջ ես ինչ տեսա, ես տեսա, որ Աստված, հիշում եք, այսպիսի խոսք կա Սուրբ Գրքում եւ գրված է Սուրբ Հոգին ինչ անում Սուրբեր համար, չէ՞, ինչ անում բարեխոսություն անում, աղոթք անում, դա այնքան զորեղ էր, որ այդ կապույտ տիեզերքը ոնց ձգեց, ես չեմ կարող ասել, ռեզին նման այսպես ձգեց, բերեց իմ մոտ ու ես մարմնից դուրս եկա, երբ որ դուրս եկա, տեսա հակառակորդը մտել էր իմ սենյակ,
Լույսը հանգած էր սենյակիս, բայց մտությունը իմ հոգուս չէր խանգարում։ Երբ որ հելա տեսա իրեն, տենց հրամայեցի տիրոջմով հրամայեցի ու ինքը իսկում ահով ու վախով ու սարսափած փախավ ինքը, սենյակից փախավ։ Գիտեք, ինքը վախենում է մեզանից, շատ անգամ հավատքի մարդիկն են վախենում, բայց վախենալ պետք չի իրանից, եղբայրներ քուրեր, նա մեզանից վախենում, ոչ թե մեզանով է վախենում, մեզանից է վախենում, մեր մեջ բնակվողից է վախենում, ալելույա Տիրոջ, եւ ես ուզում եմ, որ Սուրբ Հոգուդ կարևորություն Աստված բացի մեր մեջ, ու մենք ավելի խորը հասկանանք ով է եկել մեր մեջ բնակվելու։ Ու նորից հետ դարձա կամանց, այսենց, ոնց ասեմ, հետ դարձա նորից, այսենց մտա իմ մարմնիս մեջ։ Շնորհակալություն ասուն, որ Աստված բացել է հավիտենական կյանքի գաղտնիքը, բայց ասենք շնորհակալություն բարձրյալ Աստված, ալելույա իրան, որ այսօր ես ու դու անոք չենք եկին գնալու, հավերժ մեր սիրելի Փրկչի հետ լինելու։ Ճիշտն ասած, մեր ժամանակ արդեն մոտիկ անում է ավարտին, մեր Սասուն եղբայր պետք է խոսի, եւ ես միշտ ասել եմ, որ պետք է խոսի ինչ համար, ինչքան էլ խոսի, եղբայրներ խոսեցին կյանքի ավարտի մասին, չէ, բայց այդ բանը մարդի անձում եթե չի անցնում, մարդ լավ չի հասկանում դա։ Մենք բոլորք տեղյակ ենք, չէ, որ մեր Սասուն աղբեր սրտից վիրահատվել է, դու ինձ թվում աղոթել եք, չէ։ Չգիտեմ, աղոթել եք թե ոչ, բայց մեր Սասուն աղբերը Մարտունիում գրանցում ունի, Պողոս առաքել ասում է հռոմեացի եմ, չէ, հռոմեացի եմ։ Հիմա Սասուն աղբեր, որ Մարտունի գրանցում ունի, գրանցում ունի, Մարտունեցիք շատ են սիրում, շատ աղոթել են Սասուն աղբոր համար։ Շնորհակալություն ասում, որ վերստին Աստված նորից մեր աղբոր շնորհեց մեզ։ Ես գիտեք ոնց է, մի բան կա իմ մոտս, քանիկա չեմ ուզում խոսել, բայց որ կանգնում եմ միկրոֆոնի մոտ, իլ պրսում չկա։ Հիմա ուզում եմ մտածեմ, որ Աստված ինձ օգնի, որ ես քիչ խոսեմ, բայց ստացվում է, ինչ ասեմ, կաշխատեմ չերկարացնեմ, ուզում եմ ընտեսեմ, բայց շատ կարևոր համար է իմ եւ ձեր համար, ժողովուրդ ջան Աստծո, Մատթեոս ավետարան 21-րդ գլուխ 18 խոսքից մի քանի խոսք ընտեսեմ, սա այն պահն էր, բայց ուշադիր լինենք։ Մենք ուշադիր լինենք։ Ես բացել եմ Սաղմոսը 50-ի, սա էլ ասեմ ու 21-ը խոսեմ, ժողովուրդ ջան Աստծո, հանկարծ որ Սասուն եղբոր խոսելը քիչ մնա, մենք պատրաստ ենք, եղբայրների թույլատրությամբ, իհարկե։ Մենք իրենց իրավունք ունենք անցնելու, չէ, ենթադրեմ մի 10-15 րոպե, որ երկարի ոչինչ պաշտամունքը։ Կհամբերենք, հո շատ սոված չենք։ Աստված օրհնի։ Ասում եմ սոված չենք նրա համար, որովհետև իմ հավատքի կյանքում, երբ որ մտել եմ հավատքի առաջի օրից ասեմ, ոնց ասեմ, ամեն կիրակորեր ես աշխատել եմ ծոմով գալ Տիրոջ։ Աշխատել եմ միշտ ծոմով գալ մեր Տեր Աստծո առաջ։ Մենք գիտենք, չէ, կիրակոր նշանակում է, չէ, հարության օր։ Կիրակի նշանակում է հարության օր։ Մեկշաբթին դարձավ կիրակի։ Այսինքն ըստ թարգմանության նշանակում է հարություն։ Ռուսերեն լավ ասում, չէ։ Ռուսերեն հասկանալի է, չէ, воскресен, ինչ воскресенье։ Քրիստոս воскрес։ 50 Սաղմոսի տեսեք ինչ ասում։ Յոթ խոսքը։ Լսիր իմ ժողովուրդ, 50-ի 7-րդ խոսքը։ Եվ ես խոսեմ։ Ով Իսրայել, եւ ես վկայություն տամ քեզ, ես եմ Աստված, քո Աստվածը։ Լսիր իմ ժողովուրդ։ Ուրեմն ինչ համար ես ընտեցի, որ ես ինքս էլ խոսում եմ, բայց առաջուց ես պետք է լսեմ, ինչի համար, որովհետև իմ բերանը իմ ակաժներին ավելի մոտ է։ Ավելի մոտ է։
իմ բերան, իմ ակայրներին, եւ առավոտանց, երբ որ ետ էր դառնում, քաղաք սովեց, Տերը սովեց։ Եվ ան ճանապարհի վրա մի թզենի տեսնելով գնաց նրա մոտ, եւ նրա վրա մի բան չգտավ, բաց միայն տերև, եւ նրան ասեց. այլևս քեզանից պտուղ չլինի։ Հավիտյան թզենին իսկույն չորացավ։ Հետաքրքիր, այստեղ մի նուրբ միտք կա։ Ինչ ասում Տերը, ինչ հետաքրքիր է։ Ուրեմն եղբայրներ ջան, քուրեր, այդ թզենու խորհուրդը մենք ենք։ Մենք ենք։ Լա ուշադիրեք, մի նուրբ բան կա, մի նուրբ խոսք ասում էր Տեր Հիսուսը։ Եվ նրան ասեց. այլևս քեզանց պտուղ չլինի, Հավիտյան, թզենին իսկույն չորացավ։ Հետաքրքիր է, պրակտիկ վերաբերվում էր թզենուն, Տերևալից թզենուն, բայց պտուղ չգտավ, բայց դեղ մի նուրբ խոսք կա, ասում է այլևս քեզ մե պտուղ չլինի, Հավիտյան։ Թզենին ինչ գործ ունի հավիտենության հետ։ Թզենին հավիտենության ինչ գործ ունի։ Նա ծառ էր, չէ, տարիներ պետք է ասներ, պետք է չորանար, չէ, վերջապես չորանալու խնդիր կա, բայց ասում է Հավիտյան։ Այսինքն սա վերաբերվում է մեզ։ Եղբայրներ ջան, քուրեր, մենք պետք է անհոգ չմնանք, սա լուրջ համար է, սա կարևոր համար է։ Մեր կյանքում Հիսուսը կգա ժամանակ, կմոտիկանա մեր վրայից պտուղ ուտելու։ Հիշում եք Եսայիա մարգարեության 53-րդ գլխում գրված է. անիկա իր աշխատանքի պտուղը պիտի տեսնա եւ ինչ անի, կշտանա։ Պիտի կշտանա։ Եղբայրներ քուրեր, Տեր Հիսուսին չթողենք սոված։ Ես մի ուրնաբերեմ, որ լավ, ոնց թողենք սոված, ոնց։ Հետ եղել է որ ծնող երևաներ, որ փոքր եղե, մենք եղել է որ գրկախառն ենք եղել, չէ, այդեն ծեղմել ենք մեր կրծքին ու զգացել եք, որ հոգով հագեցել ենք, չգիտեմ, եղել է թե չէ, հլու շատ երևեք, երբ որ, չէ, երեխուն կարոտում ենք, դա հոգու աշխարհն է կարոտում, չէ, ու սեղմել ենք կրծքին ու զգացել ենք ինչ որ մի ինչ լինի, բավարարություն լինի։ Էդի եղած կլինի ծնողների կյանքում հաստատ դա ծնողներ պետք է զգան, որ իրենց հոգում դա եղել է։ Հա, հիմա ինչ եղավ երկրորդը։ Նախ ասում է Հավիտյան, քեզ մե պտուղ չլինի։ Թզենին ինչ գործ ունի հավիտենության հետ։ Այս խոսքը մեզ ցույց է տալիս, որ դա իրական թզենի էր, բայց դա վերաբերվում է մեզ։ Դա վերաբերում մեզ, որ կգա ժամանակ Աստված մեզ կմոտիկանա ինչ անելու, պտուղ ուտելու։ Բայց Տերը օգնի, երբ որ մոտիկանա, սոված չթողենք իրան։ Հոգևոր կյանքով մենք լեցված լինենք, օրհնյալ լինի արարիչ Աստված։ Բա թզենուն ինչ եղավ, որ իսկույն չորացավ։ Սա էլ հարց առաջանում, չէ՞։ Ինչ եղավ, հետաքրքիր է։ Թզենուն ինչ եղավ։ Ըստ ֆիզիկայի, չէ, օրենքների դա անհնարին էր։ Անհնարին է իսկույն թզենին չորանա։ Ծառը, որ մենք կտրում ենք, վառելու համար ամիսներ ենք սպասում, մինչև այդ ծառը, փայտը չորանա, որ մենք վառենք, մենք օգտագործենք։ Բայց Սուրբ Գիրքն ասում է, իսկույն չորացավ։ Հետաքրքիր է, ինչ եղավ, որ չորացավ։ Ուրեմն Ծննդոց առաջի գլուխ Տերը օգնի մեզ, որպեսզի մենք պտուղ ունենանք մեր կյանքում։ Տեսեք ինչ ասում։ Եվ Աստված առաջի գլուխ 11 խոսք Ծննդոց։ Եվ Աստված ասեց. երկիրը կանաչ խոտ բուսցնե, սերմ տվող խոտ, եւ պտղաբեր ծառ, որ պտուղ տա իր տեսակի պես, որի սերմը իրանում լինի, եւ երկրի վրա, եւ այնպես եղավ։ Հիմա ինչ եղավ, որ թզենին իսկույն չորացավ։
Ուրեմն տեսեք եղբայրներ քուրեր, չկա մի բուսականություն, չկա մի կենթանություն, չկա մի մարդկություն, այն ինչ որ մեր աչքերը տեսնում են, որ Աստծո խոսք չլինի իր մեջ։ Ուրեմն որ խոսքը թզենու մեջ կար ու թզենին պտուղ չէր տվե, այն խոսքը, որ 11-րդ խոսքը դրեց երկրագնդի վրա, որպես երկիրը իր տեսակի պես պտուղ ծառ տա ու պտուղ տա այս թզենին պտուղ չէր տվե, այն խոսքը, որ թզենու մեջ կար, Աստված Տեր Հիսուսը այդ խոսքը վերցրեց։ Հիշում եք, այսպիսի համար կավետարն Տերն ասե, անձամբ Տերն ասե, որ ասեց, նրանք, որ հիշում եք, ասեց, չունեցողից կվերցվի, ումա տրվում, նրանք, որ ունեն։ Ուրեմն մենք պետք է շատ զգուշ վարվենք Աստծո խոսքի հետ։ Ուրեմն մեր կյանքը պտուղ տալը կախված է Աստծո խոսքից, բայց անհատից կյանքում Հիսուսը մոտիկանալու է, գիտեք։ Կյանքի վերջում էլ ինքը մոտիկանալու է մարդուն, որ ինքը սոված չմնա։ Հալելույա Տիրոջ։ Դու տեսնում եք ինչ կարևոր է Աստծո խոսքը, եղբայրներ խոսեցին խոսքի մասին, ինչ կարևոր է Աստված օգնի։ Մի անգամ Հովհաննես Ավետարան 11-րդ գլխում մենք գիտենք Ղազարոսի հարության, չէ՞, գլուխն է դա։ Ղազարոսին, որ Տերը հարություն տվեց, Տերը բացեց, ինչ տեսա։ Ես տեսա, որ խոսքը իջավ գերեզման։ Խոսքը մտավ, մենք տեղյակ ենք, չէ՞, որ Տեր Հիսուս գերեզման չմտավ։ Տեղյակ ենք, չէ՞, բոլորս տեղյակ ենք։ Հիսուսը չմտավ գերեզման, որ մտավ գերեզման, իր խոսքը մտավ գերեզման, եղբայրներ քույր, հալելույա Տիրոջ։ Եվ դա Աստված, որ այդ խոսքը, երբ որ լսում ենք կամ ընթեցանում ենք, Աստված օգնի այդ խոսքը իջնի մեր հոգու մեջ, որ իրա պտուղը տա։ Եղբայրներ ջան քույրեր, այնպես լինի, որ մեր կյանքի ավարտին ես ու դու լինենք պտղաբեր։ Հալելույա։ Հիսուս Տերը սոված չմնա։ Ամեն։ Ես մնացող մեր սասուն եղբայրը կխոսի։ Փառք Տիրոջի եղբայրներ քույրեր ջան։ Շնորհակալ ենք մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսից իր հավիտենական սիրո համար։ Այն հավիտենական սերը, որ մեր գաղափարից շատ անգամ դուրս է, եղբայրներ քույրեր։ Ուղղակի մենք լսում ենք, արտահայտվում ենք, բայց հասկանալ, ես կարծում եմ դա մարդու խելքից դուրս բան է, եթե Սուրբ Հոգին չբացի դրա ամբողջական խորհուրդը մարդու կյանքում։ Շնորհակալ ենք, Տերը օգնի, ես ինչպես եղբայրն ասեց, սրտանց գոհություն եմ հայտնում Աստծուց ձեր համար էլ եղբայրներ քույրեր ջան, ձեզանից, ձեր աղոթների համար, այսօր որ իրապես ձեր առաջ կանգնած եմ, սա Աստծո ողորմությունն է, մեր բոլոր եղբայրների քույրերի աղոթքի շնորհիվ է։ Փառաբորվի Աստված։ Մի քանի օր առաջ մեր մոտ մեկը կար, տենց գնացել էր նույն վիրահատությունը արել էր, 10 օրից հետո մահացավ։ Սիրելի քույրեր, եղբայրներ, որևէ մեկ այսօր գարանտ չունի, որ իր հետ չգիտեմ ինչ կարա լինի, եթե անգամ մեծ վարպետ, բժիշկ, պրոֆեսոր, համենայն դեպս ժողովրդական խոսքով ասում է, որ մարդու եղունգի տակ շունչ կա։ Եթե այդ թելը Աստված կտրել է, որևէ մի գիտնական ու պրոֆեսոր չի կարա դրա վերականգնումը տեղավորի ու մարդը ապրի, բայց եթե Աստված չի կտրել այդ արդյա թելը, մարդը պիտի ապրի, որովհետև մեր ապրելու որոշումը երկինքն է ասում, մենք չենք որոշում։ Մենք մարդիկս ուղղակի գիտենք, այս վերջերս մի հատ աղջիկ, մուսուլման աղջիկ վկայություն էր տալի, տենց լսում է իր վկայությունը, մերն ասում է, որ դու մուսուլման ես դառել, քրիստոնյա ես դառել, ես քեզ հետ խնդիր կունենամ։ Ասում է, ոնց գիտես, բայրիկ ջան։ Դե ասում է, ուրեմն դու ինձ հետ խնդիր կունենաս։ Ասում է, էդ էլ դու նայի։
ի վերջո ասում է գիտես ինչ, բեր ես մահանամ, իմ մահից հետո նոր դու քրիստոնյա կդառնաս։ Աղջիկն ասում է մեր, ով գիտի գարանտիա ունի, թե որս շուտ կմահանանք։ Ես ինչքանով վստահ լինեմ, որ քո ասացի պես կարա լինի։ Տերը օժտի, մենք այսօր բոլորս էլ օչերեդում կայնած ենք, բայց չգիտենք որս որից հետո ենք։ Սա Աստծուն տրված, Աստծուն վերաբերվող խորհուրդներ են, որ մենք շատ հաճախ չենք պատկերացնում։ Տերը օժտի քուրեր եղբայրներ ջան, ուզում եմ կարդալ Առակաց 9-րդ գլուխը, առաջի խոսքը, Առակաց 9-րդ գլուխ առաջի խոսք, եւ ես սրա մասին մի փոքր ուզում եմ կիսվեմ, քուրեր եղբայրներ, բոլորս ունենք դրա կարիքը, սա մեր կյանքում, ասեմ, որ 92-3 թվականն էր, երբ որ ես կարդացի Աստվածաշունչը, եւ այս համարը ինձ համար միտքս եկավ, այդ համարը ես շատ մտածեցի։ Եվ ինչքան անգամներ կարդացել եմ Սուրբ Գիրքը, որևէցե միտեղ այդ համարի պատասխանը չեմ գտել։ Ինչի չեմ գտել, ոչ թե չկար, չեմ գտել, այլ Տերը չէր բացել։ Դրա ժամանակը չէր, որ ես հասկանայի, այդ համարը սա է. իմաստունը իր տունը շինեց եւ իր 7 սյուները կանգնեցրեց։ Իմաստունը իր տունը շինեց եւ իր 7 սյուները կանգնեցրեց։ Ես մտածում եմ այդ 7 սյուները որտեղ են, որն է այդ 7 սյուները, կա այդ 7 սյունը, բայց չգիտեմ որն է։ Թեև երբ որ հիշում եմ, առաջի անգամ հասկացա, որ Սուրբ Գիրքն ասում է, եկեղեցին երկնքի ու երկրի սյունն է, սա ինձ բավականին մեծ բան տվեց, որ սյան արժեքը շատ թանկ է, որ ես ու դու հասկանանք։ Նաև եկեղեցու համար խոսում է եղբայրների համար, որ նրանք եկեղեցում սյուներ են։ Այսինքն այս մարդկային տեսանկյունից, մարմնավոր հասկացողությունից սա պատկերացնում եմ, հասկանում եմ, որ եղբայրներ են այդ ծանրությունը քաշողը, տանող այդ սյուները։ Բա այս սյուները որոնք են եղբայրներ քույրեր, այս ինչ սյուն է։ Եվ երբ որ այսօր նստած էի, Հովիկ եղբոր հետ խոսում էի մի հարցի շուրջը, ասեց, որ այս շենքը սարքված է սյուների վրա, այսինքն պատերը այդքան էական նշանակություն չունեն, նրանք այդքան մեծ դեր չունի այս շենքի համար, ստեղ սյուներ կան, որոնք ամբողջ շենքը այս սյուներն են պահում, սա իրականություն է, շինարար եղբայրները սրանք շատ լավ գիտեն, շատ լավ հասկանում են, սյուների հեղինակությունը, սյուների մեծությունը։ Հիմա այստեղ ավետարանը մեզ խոսում է, որ սրանք շատ կարևոր բան է, այդ սյուներ հասկացողությունը մեր կյանքում, որն է եղբայրներ քույրեր, ինչ սյուներ Աստված ինիկատի ունի։ Եվ այդ օրերին հետաքրքիրը նրանում էր, որ երբ որ տանը պարկած էի, տենց այս վերջին ժամանակներում հաճախ զանգում էր մեր Գևորգ եղբայրը Ամերիկայից, տենց զրուցում էինք, խոսում էինք եւ մի օր ինձ հարց տվեց։ Ասեց եղբայր ջան, կարդացել ես Պետրոսի 2 Պետրոսի առաջի գլուխ 5-րդ խոսքից։ Ասի շատ լավ գիտեմ Գևորգ եղբայր, այդ տեղ իմ համար շատ թանկ տեղ է, շատ կարևոր տեղ է եւ ես դրա մասին շատ եմ մտածել։ Հիմա շատ մտածել եմ, բայց չեմ հասկացել, որ այդ 7 սյուները տեղա թաքնված։ Շատ լավ անգիր էլ գիտեմ այդ տեղերը, բայց դրա արժեքը, որ իրապես դա է, ես սա չէի պատկերացնում ու ասեց ես իմ մեջ ծիծաղեցի, ինչի ծիծաղեցի, որովհետև այդքան տարիներ ման ես գալ ու չես կարող գտնես եւ եղբայրը հուշեց մի անգամից միտքս եկավ։ Տերը օժտի եղբայրներ քույրեր ջան։ Սա շատ կարևոր է մեր կյանքում եւ երբ որ կարդացինք այդ տեղը մի անգամից մի հատ մեծ գիտություն բացվեց իմ համար։ Մի հատ մեծ կարևորություն բացվեց ինձ համար։ Եվ դա ուրախացել է, ես շատ ուրախացել եմ, որովհետև դրա մեջ նաև շարունակություն հասկացա։ Եփեսացիների 4-րդ գլուխ 11 խոսքից սկսեցի հասկանալ, հիշեցի այդ տեղը ու հասկացա մի կարևոր բան, որ մեր կյանքում ամեն միսյունը իր դերը ու նշանակությունը ունի։
բայց որ սյուների հերթականություն իր դերը նշանակություն ունի, սա ես այդքան չէի պատկերացնում, եղբայրներ, քույրեր։ Հիմա կարող է իմ համար ժուշկալությունը շատ կարևոր հատկանիշ է, գիտությունը շատ կարևոր հատկանիշ է, եղբայրասիրությունը տարբեր բաներ, բայց որ սրանք հերթականություն ունեն, սա մեր կյանքում շատ մեծ կարևորություն է եւ սրա վրա ես ու դու պիտի նստենք ու մտածենք։ Կարդում եմ այդ տեղը, քուրեր եղբայրներ ջան, գրված է առաջի երկրորդ Պետրոսի առաջի գլուխ 5-րդ խոսքից։ Եվ այս բանի համար բոլոր ջանքերի դրած ձեր հավատքի վրա առաքինություն ավելացրեք։ Առաքինության վրա գիտություն ավելացրեք։ Գիտության վրա ժուշկալություն, ժուշկալության վրա համբերություն, համբերության վրա աստվածպաշտություն եւ աստվածպաշտության վրա եղբայրասիրություն, եղբայրասիրության վրա սեր։ Հիմա ես ու դու կարող ենք մտածել, ասենք Աստված սեր է, չենք շփոթվի, ճիշտ է ասում։ Բայց սեր հասկացողությունը միայն այդ մի գաղափարը չի, մի խոսք չի, որ մենք ասենք Աստված սեր է եւ սրանով վերջացնենք։ Սիրո մեջ Կորինթացիների 13-րդ գլուխը շատ հետաքրքիր հատկանիշներ է ներկայացնում։ Սերը ինչպես է ալնում։ Սեր ասելով նա չի, որ ես քեզ սիրում եմ։ Ես քեզ հետ մտերմություն եմ անում, այսինքն սիրո նաև իր կողքին արտահայտություններ կա, բնություն կա, որ դրա միջոցով է արտահայտվում քո ուզած սերը եւ քո հասկացած սերը, սիրելի եղբայրներ, քույրեր։ Տերը օրհնի, ուրեմն ինքնաբերաբար նաև խոսում է, որ կատարելության կապն է սերը, այսինքն այդ ամենը միասին է դառնում սեր, եղբայրներ, քույրեր։ Դրա համար ես ուզում եմ, չգիտեմ ով ինչպես կարա ընդունել, ով ինչպես կարա պատկերացնել, բայց շատ կարևոր սյուն եմ համարում առաքինությունը։ Առաքինությունը մեր կյանքում շատ մեծ զորություն ունի, շատ մեծ կարողություն ունի։ Ուրեմն, երբ որ Պետերբուրգում էի, մի օր պաշտամունքի ժամանակ, սերտողության ժամանակ այս թեմաներից ենք սերտում եւ ես ման էի գալիս այդ բառը, առաքինի բառը, որ գտնեմ ռուսերեն Աստվածաշնչի մեջ ու չգտա։ Ռուսերեն Աստվածաշնչում առաքինի հասկացողություն չկա գրված։ Այնտեղ գրված է դաբրադետել, բարեգործ։ Իսկ բարեգործը առաքինի չի։ Առաքինի բառն ու բարեգործ բառը դրանք խիստ տարբեր բառեր են։ Մենք մի մարդու չենք կարա ասենք, եթե ինքը մի փոքր համեստ է, խոնար է, չենք կարա ասենք այդ մարդուն առաքինի է։ Առաքինի հատկություն կա մեջը, բայց առաքինի հասկացողությունը սկի նման չի։ Հələ այդ անձնավորության ոտքը մի փոքր տրորի մազոլին կպի, իր առաքինությունը կվերանա եւ ամեն ինչ սաղ կխառնվի։ Նշանակում է առաքինի հասկացողությունը ուղղակի ժամանակի պատճառով եղբայրներ քույրեր չեմ ուզում շատ մանրանամ, բայց առաքինության հետևանքով մենք կարող ենք շատ բաների հասնենք։ Օրինակ, եթե իմ կյանքում առաքինությունից առաջ հավատքի վրա գիտություն դրվեր, եղբայրներ քույրեր, գիտությունը ավետարանն ասում է սպանում է մարդուն։ Գիտությունը կսպանի մարդուն, գիտությունը բավականին լուրջ վնասներ կարա տա, շատ խնդիրներ կարա առաջացնի մեր կյանքում։ Այսինքն ժուշկալություն, առաքինությունը դա մի զորություն ունի, որ գիտությանը խոնարեցնում է, գիտությանն ասում է տեղդ խելոք մնա, մի շարունակի, մի ավելորդ քայլեր անի։ Քո գիտությունը մի օգտագործի, առաքինությունը շատ ներողություն խոսքիս համար մեր կյանքում տորմուզ է։ Շատ հարցերի համար լուրջ տորմուզներ է ինքը։ Առաքինությունը շատ հարցերում մեզ կանգնացնում է, մեզ սпасել է տալիս, մեզ համբերել է տալիս։ Այսինքն ամեն քայլում առաքինությունը հավատքի վրա եղած առաքինությունը մեզ սովորացնում է ճիշտ իր վիճակին լինել, ինչպես ավետարանն է ուզում։ Քուրեր եղբայրներ, մենք կարդում ենք առաքինի կնոջ մասին, բայց ուզում եմ ասել նաև այս դեպքում առաքինին դեռ միայն չի նշանակում, որ քույրիկին է վերաբերվում, կնոջն է վերաբերվում։ Ցանկացած մարդ կարող է լինել առաքինի։
Եվ այդ առաքինությունից հետո, բոլոր հատկանիշներից հետո, տեսեք Սուրբ Գիրքը մեզ ուր ա բաղում։ Քանի որ այս բաները ձեր վրա կան ու կգտնվեն ու կաճեն, պարապ եւ անպատուղ չեն անե ձեզ մեր Տեր Հիսուս Քրիստոսի ճանաչելու մեջ։ Բայց որոնքով, որ այս բաները չկան, նա կույր է ու կարճատես, որ մոռացել է իր առաջվա մեղքերեն մաքրվելը։ Աստծոր համար եղբայրներ, ավելի ջանք կրեք, որ ձեր կոչումը եւ ընտրությունը հաստատեք, վասնզի այս անելով բնավ պիտի չընկնեք։ Ուրեմն այստեղ Սուրբ Գիրքը մեզ ներկայացնում է, որ իրական լուրջ քրիստոնյա հավատացյալ հոգևոր մարդ դառնալու համար այս հատկությունները շատ կարևոր են մեր կյանքում։ Այս բնությունը շատ կարևոր է մեր կյանքում մեզ հասցնելու այդ կարգավիճակին։ Դրա հետ զուգահեռ քուրեր եղբայրներ ջան, ուզում եմ կարդալ Եփեսացիների 4-րդ գլխի 11 համարից, մեզ սա բոլորիս հայտնի, բոլորս շատ լավ գիտենք այս համարների մասին, սրա երևակայի բոլորս էլ անգիր գիտենք, սրա տեղը, որը շատ մեծ նշանակություն ունի, բայց ուզում եմ սրանք մենք իրար հետ կապենք այդ 7 սյուների հետ կապված, դրա արդյունքի հետ կապված, տեսնանք, որ նպատակը որն է։ Եվ ինքը մեկ քանիներին տվեց առաքյալներ լինելու, մեկ քանին մարգարեներ, մեկ քանին ավետարանիչներ, մեկ քանին հովիվներ ու վարդապետներ, սուրբերի կատարելության համար, պաշտոնի գործին համար, Քրիստոսի մարմնի շինության համար, միջև ամեքսել հասնենք, հավատքի, Աստծո որդիների ճանաչելու միաբանությանը, կատարյալ մարդ լալու Քրիստոսի հասակ չափը ունենալու, կատարյալ մարդ։ Եղբայրներ քույրեր, ուրեմն կատարյալ մարդ լինելը մեր կյանքում շատ կարևոր է։ Ճիշտ է։ Խոսում ենք, ով որ Տիրոջ անունը կանչի պիտի փրկվի, համամիտ եմ։ Այդ մարդը իր կյանքում վերջի ժամին Տիրոջ անունը կանչեց, փրկվեց, ես դեմ չեմ սրանում, բայց ուզում եմ նաև մի հատ մեր մտքերի մեջ մի կարևոր միտք արտահայտենք, իմանանք, հավատացյալը մեկ մարդ է, հոգևորը մեկ մարդ է, դրանք տարբեր մարդիկ են, ստեղ բոլորս նստած հավատացյալներ ենք, բայց հոգևոր հասկացողությունը դա շատ լուրջ հարց է, որի ես որևէ մեկի վրա չեմ կարող ասեմ, սա հոգևոր է, նա հոգևոր չի, նա հավատացյալ է։ Մենք փողոցում շրջապատում, եթե հանկարծ ձեր հետ պատահած կլինի, մեկին արտահայտում ենք, ասում ենք անհավատներ, այս մարդիկ վիրավորվում են, նեղանում են, ասում են, ինչի քեզպես հավատացյալ եմ ես։ Ես էլ հավատացյալ եմ, կարող է իր խաչը հանել, եղբոր ասացի իր մոմի մասին, վանքի մասին, իր տաճարի մասին խոսել, մենք այս մարդուն անհավատ ասել իրավունք չունենք։ Ես էլ հավատացյալ, բայց հոգևոր լինելը մեկ բան է, հավատացյալ լինելը մեկ բան է։ Մեզ Աստված կատարյալ մարդ լինելու է պատրաստում, կանչել է հավատացյալների, մեզ հոգևորներից կատարյալ մարդ սարքելու, իսկ կատարելությունը սա շատ կարևորություն է մեր կյանքում։ Այդ 9 սյուները միասին մեզ կարող են հասցնել կատարելության։ Նրանցից որևէ մեկը դուրս եկավ իր տեղից, մեր կատարելությունը կորսվելու է։ Տերը օրհնի քույրեր եղբայրներ։ Եթե մի հատ հարց տամ, ասեմ սիրելի եղբայրներ քույրեր ջան, որը կուզեք, որ ավետարանչի գործի նմանվեք, ես հավատում եմ մեծամասնությունը պիտի ասի Հովհաննես ավետարանիչի։ Հովհաննես ավետարանը կուզեի։ Ինչի՞, որովհետև Հովհաննես ավետարանը ներկայացնում է որպես Աստված Քրիստոսին։ Որևէ մեկը չի ուզում Ղուկաս ավետարանին նմանվի, չի ուզում Մարկոսի նմանվի, այլ այդ մարդու ուզածը մեկ բան է՝ նմանվել Հովհաննու ավետարանին։ Բայց մոռանում ենք, որ այդ 4 հատկությունները կար Տեր Հիսուսի մեջ։ Այդ բոլոր կյանքի հատկությունները եւ օրինակները կար մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի մեջ։ Տերը օրհնի սիրելի եղբայրներ քույրեր, թող Աստված օգնական լինի, Սուրբ Հոգով մեզ լցնի տա իմաստություն եւ լուսավորի մեր հոգու աշխարհը, մենք այսօր ունենք սրա կարիքը քույրեր եղբայրներ։ Ունենք այդ սյուների հետ հաղորդակցվելու կարիք, այդ կապերի հետ մեկանալու, որպեսզի մենք ամենքս կատարյալ մարդ լինենք Հիսուս Քրիստոսով։ Աստված օրհնի եւ ողորմություն անի։ Ամեն։